Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը պետք է լքի իր պաշտոնը։ Նման հայտարարությամբ հանդես է եկել անհնազանդ Ֆրանսիա կուսակցության խորհրդարանական խմբակցության ղեկավար Մաթիլդա Պանոն։ Հետհաշվարկը սկսվել է։ Մակրոնը պետք է հեռանա, հայտնել է քաղաքական գործիչը։ Վերջինս հիշեցրել է, Ֆրանսիայի վարչապետ Սեբաստիան Լեկորնյուն հրաժարական է տվել նշանակումից 1 ամիս անց, իսկ 1 տարուց էլ պակաս ժամանակահատվածում կառավարության 3 ղեկավարներ պարտություն են կրել։ Մեկ շաբաթվա ընթացքում ավարտին է մոտենում ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի ծրագրի առաջին փուլը, որի համաձայն շարունակվում է Իսրայելի և Պաղեստինի միջև հակամարտության կարգավորումը և Համասի պատանդների ազատ արձակումը։ Այս մասին հաղորդում է Fox News-ը։ Ամերիկացի առաջնորդը նշել է, բոլորին խնդրել է արագ գործել։ Նրա խոսքով, հիմա ժամանակն է, քանզի այլ սցենարի դեպքում կհաջորդի այնպիսի լայնածավալ արյունահեղություն, որը ոչ ոք չէր ցանկանա տեսնել։ ՆԱՏՕ-ի արևելյան թևում արևմուտքի երկրների կողմից զորավարժությունների թվի աճը խոսում է Ռուսաստանի հետ ռազմական բախման համար Եվրոպայի նախապատրաստման մասին, հայտարարել է Ռուսաստանի փոխարտգործնախարար Ալեքսանդր Գրուշկոն։ Սա ակնհայտ գիծ է Ռուսաստանի հետ ռազմական առճակատման և ընդհանրապես Ռուսաստանի հետ ռազմական բախման նախապատրաստման համար։ Եթե խոսենք ռազմական գործունեության բնույթի և այնտեղ իրականացվող ռազմական պլանավորման բնույթի մասին, պատասխանել է ՌԴԱԳՆ փոխնախարարը։ Եվրագոտում բացեիբաց խոսում են Ռուսաստանի դեմ սպասվող պատերազմի մասին, ընդ որում Մոսկվայի հակառակորդը կլինի Միացյալ Եվրոպան։ Նման կարծիք է հայտնել միջազգայնագետ Սերգեյ Լատիշևը։ Նրա խոսքով Եվրոպան երկար տասնամյակներ ձգտում է յուրացնել ռուսական բնական պաշարներն ու հսկայական տարածքները, սակայն եվրոպացիների աչքում գլխավոր մեղքը Ռուսաստանի դժկամությունն է հարմարվել ուրիշի արժեքներին։ Սա է գլխավոր հանցանքը, որը Եվրոպան չի կարող ներել ռուսներին, նկատել է պատմաբանը։ Նա հիշեցրել է, Եվրագոտու 32 երկրներից յուրաքանչյուրը թույլ է Ռուսաստանի դեմ, եթե նրանց առանձին դիտարկենք։ Այնուամենայնիվ նրանք միասին ներկայացնում են մեծ ուժ, որի հետ պետք է հաշվի նստել և դիմակայել, և որի հետ պետք է պատրաստվել։ Հանրապետական կուսակցությունից ԱՄՆ նախագահի հաջորդ թեկնածուն կարող է դառնալ ներկայիս փոխնախագահ Ջեյ Դի Վենսը։ Պետության ղեկավարի պաշտոնում Դոնալդ Թրամփի հնարավոր իրավահաջորդին անվանել է ԱՄՆ պետքարտուղար Մարկո Ռուբիոն։ Ես կարծում եմ, հանրապետականի հաջորդ թեկնածուն կլինի Վենսը, եթե նա որոշի առաջադրվել։ Նա իմ լավ ընկերն է և հիանալի աշխատանք է կատարում, հայտնել է պետքարտուղարը։